çizgi çıkanlara ne pişireceğimizse miman. Sika rupni, opşin ortağın varak. Sika rupni ne sika opşin? Sika, sika rupni, da, opşin eski. Ha. Eskiden sika rupni kaynı mı abin edin, öyle? Ha. Ajan, abi nasıl değişti? Siz de öğrendiniz de. Hayır, aslında. De kendi. Sayın Çelik'im. Bir de kodu. Bir de çok kodu. Sıkan kabul nereye tutacak? Kaşı evet. Bilin için gerek. Çek esel edelim ne yap nereye çek. Şuraya kal lütfen. Dostsuz kayılar abi. Okut merdim yesin çenem. Thank you.
Հատված Արամ Խաչատրյանի Գայանե բալետից, բեմում Ալեքսանդր Սպենզերյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բալետային խումբներ։ Մշակույթի նախարար հարգարժան պարոն Արմեն Ամիրյան, պատվարժան հյուրեր, տիկնայք և պարոնայք, բարի երեկո։ Добрый вечер, дамы и господа, дорогие друзья, уважаемые гости. Դարձյալ գարուն է ու զարթոնք Գյումրիում։ Իսկական գարուն է, որովհետև արդեն 10-րդ անգամ Գյումրիում դարձյալ մի սքանչելի տոն է, որը կոչվում է Վերածնունդ արվեստի միջազգային մրցույթ փառատոն։ Итак, дорогие друзья, сегодня в городе Гюмри стартует 10-й международный конкурс-фестиваль искусств «Возрождение». Միհին խոսքը ավերակների մեջ քնած է Վերածնունդը։ 2007 թվականին ստեղծված Վերածնունդ հանրապետական երաժշտական փառատոնը 2 տարի անց դարձավ միջազգային, և դա այն մարդկանց շնորհիվ, ովքեր հավատացին, որ վերածնվելու է իրենց քաղաքը։ Ավելին, համոզված էին, որ մի քանի տարի անց նշվելու է այս հրաշալի իրադարձության առաջին մեծ հոբելյանը։ Եվ ահա այդ օրը, բարեկամներ, ինչի առիթով շնորհավորում եմ բոլորիս։ Վերածնունդը ծնվեց 1988-ի երկրաշարժից հավից։ Մեր փոքրիկ երկրի սիրտը մեծ է, և ցավից անգամ մեր երկրում լույս է ծնվում։ Եվ նվիրյալները գիտեին, որ հինավուրց մշակութային քաղաքը ոտքի կկանգնի նաև մշակույթով։ Քաղաքին սեր ու ջերմություն էր պետք, տաք ձեռք էր պետք, որ բարձրացնի խոնարհված գյումրեցուն, վերցնի գետնին ընկած հույսի ջահը և սիրո ու երաժշտության մի մեծ խարույկ վառի աշխարհով մեկ։ 2018-ը մեծ արհավիրքի 30-րդ տարելիցն է։ Բայց մենք այսօր ոչ թե տրվելու ենք ցավի հիշողությանը, այս զարթունքի ու Վերածնունդի շեփոր ենք հնչեցել, տագնակին բարեկամներ։ Մենք այսօր այստեղ ենք հավաքվել մի հետադարձ հայացք նետելու, Վերածնունդ փառատոնի անցած ճանապարհին, հիշելու այն դրվագները, երբ մեր բարեկամների աջակցությամբ դարձյալ հնչեց 20 տարի լրած երաժշտությունը, երբ նորից մարդկանց դեմքին ժպիտ երևաց, և մարդիկ որոշեցին ապրել, քանի որ միայն կյանքով կարելի է հաղթել։ Եվ այսպես, Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո Գյումրիում մեկնարկում է արվեստի Վերածնունդ 10-րդ միջազգային մրցույթ փառատոնը, նվիրված Սպիտակի երկրաշարժի 30-րդ տարելիցին և առաջին Հանրապետության 100-րդ տարեդարձին։ Փառատոնի ծրագրով մինչև ապրիլի 25-ը տեղի կունենան աշխարհահռչակ երաժիշտ կատարողների համերգներ, գիտաժողովներ, կլոր սեղաններ և վարպետության դասեր, ինչպես Գյումրիում, այնպես էլ Երևանում, մարզերում և Արցախում։ Գյումրու կոնսերվատորիայի և Վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնի նախաձեռնած այս գեղեցիկ տոնն, ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ այս տարի չեր կայանա առանց Հայաստանի մշակույթի նախարարության, իդեմս նախարար Արմեն Ամիրյանի, մարդկային ռեսուրսների զարգացման Փյունիկ համահայկական հիմնադրամի աջակցության, իդեմս հիմնադրամի նախագահ պարոն Գաբրիել Ջամբարջիի և հոգաբարձուների խորհրդի նախագահ պարոն Լևոն Սարգսյանի։ Արդեն մի քանի տարի է փառատոնի անցկացմանը աջակցում են Գյումրու քաղաքապետարանը, իդեմս քաղաքապետ պարոն Սամվել Բալասանյանի։
Եվ իհարկե Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիանի դեմս ռեկտոր պրոֆեսոր Շահեն Շահինյանի։ Այսօր ամբողջ երեկոյի ընթացքում մեզ հետ է լինելու Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի Լարային կազմը, դիրիժոր Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Ռուբեն Ասատրյան։ Բիզե Շետրին, հատված Կարմեն Սյուիտից, կատարում է նվագախումբը։ Պոպեր կոնցերտային պոլոնես։ Կատարում է վերածնունդ փառատոն մրցույթի մեծ մրցանակի դափնեկիր Միքայել Ոսկանյանը, թավջութակ։
Սիրելի բարեկամներ, ողջույնի խոսք ունի ասելու Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը. Բարի երեկո, հարգարժան պարոն մարզպետ, բարի երեկո, հարգելի պարոն քաղաքապետ, տիկնայք եւ պարոնայք, պատվարժան հյուրեր եւ բարի երեկո, թանգագին գյումրեցիներ. Մեզ համար մեծ պատիվ է արդեն 10-րդ անգամ ողջունել վերածնունդ միջազգային փառատոնի բացումը, որովհետեւ արդեն 10-րդ անգամ Գալնան Գալստյան հետ միասին վերածնունդ փառատոնը ազդարարում է մշակույթի վերածնունդը։ Արդեն 10-րդ անգամ վերածնունդ փառատոնը աշխարհի տարբեր ծակերից ժամանած երաժիշտ կատարողների սրտերում եւ հոգիներում դրոշմում է մեր մշակութային դրոշմը։ Դրոշմում է Գյումրեցու եւ Գյումրու ջերմությունն ու սերը եւ ուղարկում աշխարհի տարբեր ծակեր որպես Գյումրու դեսպաններ։ Շատ ուրախալի է, որ արդեն 10-րդ անգամ վերածննդի փառատոնը կարողանում է իր շնչառությամբ, իր սրտի զարկերով թելադրել ոչ միայն Գյումրու, այլ նաև հանրապետության մշակութային կյանքի զարգերակի ռիթմը։ Ես ուզում եմ շնորհավորել փառատոնի տասնամյակը, շնորհավորել այսօրվա փառատոնի մասնակիցներին եւ մաղթել բարի երդ, թող որ յուրաքանչյուր մասնակից մեծ ուրախությամբ, մեծ ջերմությամբ հիշի եւ Գյումրին, եւ Գյումրեցուն, եւ այս գեղեցիկ փառատոնը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր աջակցում են փառատոնին, որովհետեւ այս տարի նշելով սարսափազդու երկրաշարժի ահավոր տարերքի աղետալի տարերքի 30-ամյակը, մենք ուզում ենք միևնույն ժամանակ ազդարարել, որ Գյումրին ոչ միայն Հայաստանի, այլ նաև աշխարհի ամենամշակութային մայրաքաղաքն է, որ Գյումրին կարող է ուրախանալ եւ ծափահարել իր մշակույթի գործիչներին եւ աշխարհի մշակույթը ներկայացնող երիտասարդ եւ տաղանդավոր կատարողներին։ Շնորհակալություն փառատոնի կազմակերպիչներին, շնորհակալություն Գյումրի եւ բարի երդ եմ մաղթում բոլորին։ Սիրելի բարեկամներ, ես ուզում եմ նաև ողջունել մեր հեռուստադիտողներին, որոնք այս պահին ուղիղ եթերում հետևում են Շիրակ հանրային հեռուստաընկերության հեռարձակող այս տոնակատարությանը։ Եվ շարունակենք։ Այս տարիների ընթացքում փառատոնը հյուրընկալել է աշխարհի առաջատար երաժիշտների, ովքեր իրենց ներկայությամբ և մասնակցությամբ զարդարել են մեր երաժշտական ստուգատեսը։ Այսօր նույնպես մի շարք հաճելի անակնկալներ ունենք։ Մեզ հետ է աշխարհահռչակ դաշնակահար, Ռուսաստանի դաշնության ժողովրդական արտիստ, Մոսկվայի կոնսերվատորիայի պրոֆեսոր Միխայիլ Վասկրեսենսկին։ Дорогие друзья, сегодня мы имеем честь принимать у нас всемирно известного пианиста, профессора Московской консерватории Михаила Воскресенского. Бетховен. Патетическая соната, часть первая.
Կամի հին ասույթ երաժշտության մասին. Ապրել առանց երաժշտության նույնն է, ինչ շնչել առանց օդի. Նույնն է նաև այս քաղաքի պարագայում. Գյումրեցու համար ապրել առանց արվեստի, նույնն է թե ապրել առանց հույսի. Արվեստը շիրակցի մարդու համար առասարակ սոսկ զբաղմունք չէ, այլ ապրելակերպ, եթե կուզեք աշխարհայացք, անգամ ամենօրյա վարքագից։ Շրջեք Շիրակի մարզով, շփվեք մարդկանց հետ և կտեսնեք, որ այս հինավուրց հողում բնակվող մարդու ոգին ինչպիսին է։ Իսկ այժմ ողջույնի խոսք ասելու համար ձեզ մենք հրավիրում Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանին։ Քաղաքապետ, հարգելի հյուրեր, երաժշտասեր հասարակություն, մրցույթի մասնակիցներ, շատ դժվար է այդքան գեղեցիկ երաժշտությունից եւ գեղեցիկ խոսքերից հետո ինչ-որ բան ավելացնել, բայց կփորձեմ։ Վերածնունդը շատ սիմվոլի կանոն է եւ այդ սիմվոլիցիզմը մանավանդ այս տարի 2018 թվականին շատ ավելի ուժեղ է երևում։ Այս տարի մենք նշում ենք Հայոց պետականության վերածնման 100-ամյակը։ Այս տարի մենք նշում ենք Արցախի եւ Հայաստանի միավորման վերամիավորման վերածննդի միասնական պետության վերածննդի 30-ամյակը։ Այս տարի մենք ցավով նշում ենք 1988 թվականի աղետալի երկրաշարժի 30-ամյակը, բայց միևնույն ժամանակ գալիս ենք փաստելու, որ քաղաքը Հաղակները, մարզերը վերածնվում են այդ աղետից։ Այսօր, եթե մենք խոսում ենք Շիրակի մասին, ավելի ու ավելի քիչ ենք խոսում աղետի մասին, ավելի շատ խոսում ենք վերածննդի մասին, զարգացման մասին, առաջընթաց քայլելով դեպի առաջ գնալու մասին։ Այս փառատոնը, որ արդեն 10-րդ անգամ է մեզ մոտ կազմակերպվում, գալիս է փաստելու, որ Մեր ժողովուրդը նույնիսկ ամենածանր տարիներին, լինի դա ծանր տնտեսական ճգնաժամ, լինի պատերազմական տարիներ, լինի բնության ահավիրք, իր փրկությունը նաև գտել է արվեստի մեջ, մշակույթի մեջ։ Ես շատ հաճախ, երբ խոսը գնում մշակույթի մասին, հիշում եմ եւ կրկնում եմ Չերչիլի հայտնի խոսքեր, այսօր երբ հանդիպեցինք ժյուրիի հետ, վերածնունդ փառատոնի էլի բերեցի, բայց մի անգամ եւս կրկնեմ։ Երբ պատերազմի տարիներին բյուջեն էր քննարկում մեծ Բրիտանիայի, Չերչիլը բացեց բյուջեն եւ ասեց, իսկ մշակույթի տողը ուր է։ Ֆինանսների նախարարն ասեց, պատերազմի ժամանակ ի՞նչ մշակույթ։ Չերչիլն ասեց, եթե մշակույթի համար չենք կռվում, էլ ինչի համար ենք կռվում։ Այսօր մենք պետք է ցույց տանք եւս մեկ անգամ փաստենք, որ մշակույթը մեր ազգի, մեր ժողովրդի, մեր պետականության հիմքերից մեկն է, խարիսխներից մեկն է, որով մենք կարչել ենք ամուր այս աշխարից, այս քաղաքակրթությունից եւ գնում ենք դեպի առաջ։ Բոլորին շնորհավորում եմ այս փառատոնի 10-րդ տարակապակցությամբ, 10-րդ անգամ այս ցերկակնվելուց։ Մրցույթի մասնակիցներին մաղթում եմ հաջողություններ, վերջապես ամենամեծ տոնը հավանաբար իրանց համար է։ Արդյունքում ինչ որ մի մարդիկ ուրախ կլինեն, ինչ որ մի մարդիկ տխուր կլինեն, բայց մենք բոլորս համարյա 20 օր գեղեցիկ երաժշտության հաճույքը կարողանանք միասին ըմբոշխնել։ Շնորհակալություն նաև այս միջոցառման կազմակերպիչներին, շնորհակալություն բոլոր օժանդակողներին եւ մեր բոլորիս շնորհավորում եմ։ Գյումրեցին լավ գիտե բարեկամության գինը եւ երբեք չի մոռանում իր բարեկամներին։ Այս քաղաքի մեծ բարեկամներից է Սանկտ Պետերբուրգի կոնսերվատորիայի ռեկտոր պրոֆեսոր Ալեքսեյ Վասիլևը, որը շատ էր ուզում անցած տարի ներկա գտնվել Գյումրու կոնսերվատորիայի հիմնադրման 20-ամյակի հանդիսություններին, սակայն վատ եղանակի պատճառով այդպես էլ չկարողացավ
հասնել Երևան։ Ի ուրախություն բոլորիս, այսօր նա մեզ հետ է, այս դահլիճում և մեր խորին հարգանքը ձեզ, հարգարժան պրոֆեսոր և բարի գալուստ Հայաստան, բարի գալուստ Գյումրի։ Уважаемый Алексей Николаевич, мы рады приветствовать вас в Армении и с удовольствием предоставляем вам слово. Дорогие друзья, я очень взволнован сейчас, признаюсь честно, потому что я впервые нахожусь в Армении, и я совершенно очарован. Я совершенно очарован армянским гостеприимством, я совершенно восхищен музыкальностью армянского народа, и я совершенно преклоняюсь перед тем возрождением, которое я наблюдаю в замечательном городе Гюмри. И я говорю не только о том возрождении, которое происходит в городе на улицах, а я еще и говорю о том возрождении, которое происходит в культуре, в академической культуре. И я говорю о том фестивале, который сегодня мы открываем, и который называется «Возрождение». Я хочу сказать, что я очень горд и счастлив присутствовать здесь сегодня. Я хочу сказать, что у меня уже появилось много новых друзей. И вот с одним из таких новых друзей, Арменом Бабаханяном, мы сейчас сыграем, как мне кажется, приятную пьесу для вас. Спасибо за внимание. Касадо, реквеброс. Итак, на сцене наш почтенный гость Алексей Васильев и заслуженный артист Армении, лауреат международных конкурсов, декан фортепианного факультета Ереванской государственной консерватории имени Комитаса Армен Бабаханян.
Вебер, квинтет для кларнета, часть третья. Исполняет профессор консерватории Нижнего Новгорода, лауреат международных конкурсов Александр Самарин. Սիրելի բարեկամներ, կարծում եմ եւ դուք, գյումրեցիները, եւ մեր բոլոր հյուրերը չեն առարկի, եթե ասենք, որ
Մենք այժմ գտնվում ենք աշխարի ամենա հյուրընկալ քաղաքներից մեկում։ Ես պարզապես ուզում այս պահին նաև հիշեցնել մեր մշակույթի նախարարի խոսքը, որ նա նշեց նաև ամենամշակութային քաղաքի աշխարհի։ Եվ սիրով ուզում եմ խոսքը տրամադրել ամենահյուրընկալ և ամենամշակութային քաղաքի քաղաքապետ պարոն Սամվել Բարասանյանին։ Խնդրեմ։ Հարգարժան պարոն նախարար, հարգելի մարզպետ, հարգելի հյուրեր, մեր ցույց փառատոնի հարգելի մասնակիցներ, սիրելի գյումրեցիներ, այսօր դուք գտնվում եք ոչ թե ամենահյուրընկալ քաղաքներից մեկի, այլ ամենահյուրընկալ քաղաքում։ Այսօր պատահական չէ հանդիպման ժամանակ, ես հյուրերին ընդունեցի հանդիպման ժամանակ, իրենք առաջ անգամ էին հիմիջայլոց Գյումրիում և ասեցին, որ նկատել են, որ շատ հյուրընկալ քաղաք է և հետաքրքիր նաև մենտալիտետ ունեցող ժողովուրդ։ Ասեմ, որ ես շատ ուրախ եմ, որ այսօր նորից մի պատմական օր է Գյումրիում և մենք նշում ենք վերածնունդ փառատոնի տասնամյակը։ Մենք նշում ենք նաև Աղետալի երկրաշարժի 30-ամյակը, որը նվիրվում է այս փառատոնով, ինչպես նաև առաջին հանրապետության 100-ամյակը։ Ասեմ, որ ինձ համար որպես քաղաքապետի դա շատ կարևորում եմ, որ մենք այսօր 30 տարի հետո վերածնվում է քաղաքը։ Շատ ծանր փորձությունների միջով անցավ Գյումրեցին, բայց մենք երբեք չընկճվեցինք, մենք երբեք չլեկեցինք մեր քաղաքը։ Հյուրերից մեկը շատ հետաքրքիր բան ասեց 30 տարի առաջ անմիջապես երկրաշարժից հետո ես եղել եմ Գյումրի քաղաքում։ Իհարկե, եթե մենք հիշում ենք այդ օրը և դրանից հետո, երբ որ արդեն միջազգային կազմակերպություններ, մասնագետներ ասում են, որ նոր քաղաք է պետք է կառուցել, չէր կարող այդպես լինել, Գյումրեցին անցավ թասիբով ամեն ինչի միջից և նա իրեն մեջքը ուղեց և այսօր 10-րդ վերածնունդ փառատոն է նորից տոնում։ Սա շատ կարևոր է բոլորիս համար։ Հարգելի գյումրեցիներ, շնորհակալ եմ ձեզանից, որ իրոք մենք այսօր կարող ենք լինել ամենամշակութային մայրաքաղաքը, արեստի ու արվեստի քաղաքը, սպորտի մայրաքաղաքը, մենք եղանք նաև երիտասարդական մայրաքաղաք։ Մենք 13 թվականին, երբ որ տոնեցինք ուրեմն ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի տիտղոսը և մենք կարողացանք մշակույթը բերել մեր քաղաք, դա պատահական չէր։ Այսօր վերածնվում է քաղաքը, կառուցվում է կենտրոնը, կառուցում ենք այգիները, շենքերը, չգիտեմ, փլուզված որևէ բան չենք թողնելու մեր քաղաքում։ Մեր քաղաքը լինելու է ամենալավ գեղեցիկ քաղաքներից մեկը և շատ մեծ տուրիստական հոսքեր ենք ունենալու։ Ես շնորհակալ եմ ձեզանից, պարոն նախարար, շատ մեծ ուշադրություն դարձրեք մեր քաղաքին, որովհետև մեր քաղաքի կողքին եք կանգնած, և արեք ամեն ինչ, որպեսզի մենք կարողանանք նաև այդ մշակույթը, որը ունեցել է, այդ պոտենցիալը, որը ունենք, նորից շարունակենք։ Ես շնորհավորում եմ բոլորի այսօրվա կապակցությամբ և ուզում եմ հատուկ շնորհակալություն և իմ կողմից և բոլոր գյումրեցիների կողմից բոլոր կազմակերպիչներին, առաջին տիկնոջը, Հյունիք հիմնադրամին, ինչու՞ չէ, անմասն չի մնացել նաև քաղաքը, այսինքն քաղաքը նույնպես օգնել է, աջակցել է, և այսօրվա դրությամբ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև կոնսերվատորիայի մասնաճյուղի կոլեկտիվին, որոնք այսպիսի գեղեցիկ նաև փառատոն են կազմակերպում։ Այսօր 37 երկրից 3100 մասնակիցներ ենք ունենալու։ Սրանից լավ բան որն է, ես ուղղակի ասեմ, որ մենք ողջունում ենք այս ամեն ինչը և շարունակական է լինելու և աշխարհագրությունը մեծանալու։
Մենք շնորհավորում ենք գյումրեցիների կողմից բոլորիս։ Շնորհակալություն։ Հարգարժան ներկաներ, սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր համերգային ծրագիրը։ Պյոտր Իլյիչ Չայկովսկի, «Վալս դլյա струнных», նապիսանի սիրենադե, դիրիժոր, профессор Королевского колледжа Великобритании, лауреат международных конкурсов Юрий Жислин. Gershwin,
it ain't necessarily so. Menakatar, Yuri Zhislin, Jutak. Մեծերից մեկը ասել է, որ Բախի երաժշտությունն իրեն ստիպում է հավատալ Աստծուն։ Եվ այդ հավատն էլ միավորում է բոլորին այս փառատոնի շուրջ։ Անկասկած։ 2010 թվականին Հայոց ցեղասպանության 95-րդ տարելիցն էր։ Փառատոնին միացավ նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ն մշակույթների մերձեցման միջազգային տարվա ուղերձով։ Բարեկամներ, այս տարի նշվելու է նաև եւս մի մեծ տոն, մեծ հոբելյան, դա Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրման 100-ամյակն է։ Սիրելի հայրենակիցներ, մեր ազգային ճակատագրում պետությունն այն միակ ու անփոխարինելի հենարանն է, որի վրա էլ խրսվում է մեր ներկան եւ ապագան։ Հայոց պետությունն է այն փարոսը, որը մեկտեղում է աշխարհասփյուռ հայության հավաքական ջանքերը, ամրացնելու, զորացնելու մեր հայրենիքը։ Հետևաբար Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյա հոբելյանը մեր ժողովրդի ազգային հպարտության եւ հարատեւման մեծ խորհուրդն է կրում։ Ստիվ Էմերսոն, ծննդյան մեղեդի, կատարում է Los Angeles New Hope Singers-ի մենակատար, միջազգային մրցույթների դափնեկիր Վահագն Հովենցը, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Դաշնամուր Արեն Ավետյան, Ռուսաստան։
Ֆրանսիացի մեծանուն գրող Ռոմեն Ռոլանը ասել է. Երաժշտությունը նման է այն անձրևին, որ կաթիլ առ կաթիլ լցվում է սիրտդ և հարստացնում այն։ Այդպիսին է երաժշտությունը, այն կաթիլ կաթիլ, մտնում է գյումրեցու սիրտը և մշտապես վար պահում նրա արվեստասեր ոգին։ Այո, իհարկե, արժեքավոր։ Լիստ Վալեչեկ, Էտյուդ լա մինոր։ Իսպանիայից պրոֆեսոր Ակադեմիայի իսկուստ Պոլսկայ Ռեսպուբլիկի, լաուրեատ մեջդունարոդնիխ կոնկուրսով, Վոյցեխ Վալեչեկ։ Thank you.
Փառատոնի բարեկամներից շատերը առաջին իսկ օրվանից եղել են մեր կողքին եւ նպաստել նրա կայացմանը։ Նրանցից մեկն էլ աշխարհահռչակ կլարնետահար Իգոր Ֆյոդորովն է։ Իտակ Միքայել Տարիվերդիև, одинокий саксофон. Солист, лауреат международных конкурсов, большой друг нашего фестиваля и постоянный участник Игорь Федоров, кларнет, Россия. В числе друзей нашего фестиваля также знаменитая московская Гнесинка в лице ректора Академии Галины Майровской. Сегодня на нашем юбилейном фестивале Академию представляет профессор Академии, лауреат международных конкурсов Владислав Вальс. В его исполнении послушаем танго «Моринелли».
Անցած տարիներին փառատոնին մասնակցեցին նաև իտալացի նշանավոր երաժիշտներ Շեփորահար Մաուրո Մաուրը և դաշնակահար Ֆրանկոզի Դե Գլոսին։ Նրանք այնպիսի ջերմությամբ կապվեցին Հայաստանին և Գյումրուն, որ որոշեցին մի հաճելի անակնկալ բացել։ Եվ ահա արդյունքը։ Իտալական Սանրեմո Ջունիոր երգի միջազգային մրցույթի կազմակերպիչները վստահեցին վերածնունդ փառատոնին և բացառիկ պայմանագիր կնքեցին նրա հետ Հայաստանում անցկացնելու Սանրեմո Ջունիոր երգի միջազգային մրցույթի ազգային եզրափակիչ փուլը։ Եվ այսպես ապրիլի 18-ին Դիլիջանի արվեստի քոլեջի ուսանող մեր հայրենակից պատանի երգիչը, որի անունը դեռ բնական է պարզ չէ, Արիստոն նշանավոր համերգասրահում կներկայացնի Հայաստանը այս հեղինակավոր երաժշտական մրցույթում։ Եվ այժմ, բարեկամներ, դիմավորեք Մայեստրո Մաուրո Մաուր և Ֆրանկոզի Դե Գլոսի։ Thank you.
Glossy! Frate Glossy! La! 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 Frate Glossy, Americano! La! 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 Signore, signori, buonasera dall'Italia. Ah, cosa vedete? Noi a Gyumri è la seconda volta che siamo qua, una cosa meravigliosa. Grazie, grazie, grazie. Caruso. Caruso. Thank you.
Mauro Maurin e Francozi Declosi. Բարեկամներ, կարծում եմ այս աշխարհում անհնար ոչինչ չկա, երբ կողքինդ հավատում եք քեզ։ Եվ այդպես էլ հավատացին մեզ մեր բարեկամները։ Այո։ Եվ ահա 2016 թվականի 8-րդ փառատոնի ժամանակ, որը նվիրված էր Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին, մասնագիտական հանձնաժողովի անդամները եղան ոչ միայն Գյումրիում եւ Երևանում, այլև իրենց պարտքը համարեցին լինել նաև Ստեփանակերտում։ Իսկ անցած տարվա 9-րդ փառատոնից բացի այս դահլիճում մեծ շուքով նշվեց նաև Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի հիմնադրման 20-ամյակը։ Եվ այժմ Ալեքսանդր Հարությունյան երկիր ինձ համար կատարում է Երևանի Պետական Կոնսերվատորիայի վոկալ ամբիոնի վարիչ պրոֆեսոր Գայանե Գեղամյանը։ Սիրելի բարեկամներ, հարգելի հանդիսատես, հարգելի հեռուստատեսողներ, վերջերս մեզ բոլորիս ցնցեց Կեմերովո քաղաքի առևտրի կենտրոնում տեղի ունեցած մեծ ողբերգությունը։
Այսօր իր ուղերձն է փոխանցում Գյումրու կոնսերվատորիայի շրջանավարտ Հասմիկ Զաքարյանը։ Мне 30 лет, и я принадлежу к поколению, родившемуся в год страшного спитакского землетрясения. В моем далеком детстве остались боли и страдания моих близких, родных, связанных с большими человеческими и духовными потерями. Я выпускница Гюмрийской консерватории, и сегодня я уже сама преподаю в ней. Это моя ученица. Я никогда не хочу, чтобы в ее глазах была та боль, та тоска, которую неоднократно видели в моих глазах мои преподаватели. 25 марта мы все стали свидетелями страшной трагедии, которая произошла в городе Кемерово. Это было невыносимо. Даже через экраны телевизоров мы все стали свидетелями обезумевшего состояния россиян-кемеровцев. И я уверена, что каждый из вас в эту минуту вновь пережил трагедию родного города. Меня до глубины души потрясли слова маленькой девочки из Кемерово, которая написала своей тете следующие слова. «Передай моей маме, что я ее очень люблю, и передай всем, что я их всех любила. Моя ученица – ровесница этой девочки. Она также очень хорошо рисует и сегодня нарисовала картину, озаглавив ее «Весна». Вы можете увидеть, здесь светит ярко солнышко, цветут деревья, поют птички, жизнь продолжается». На нашем фестивале гостят музыканты из Кемерово. Я знаю, что они сейчас в зале, и попросила бы их выйти на сцену. Передайте, пожалуйста, эту картину маме той маленькой девочки со словами, что мы все их очень любим, и мы с вами. Мы до глубины души прочувствовали вашу боль, которая уже стала нашей. Ведь 30 лет тому назад мы тоже пережили такую же трагедию. И я хочу, чтобы она знала, что в Армении, в далеком-далеком Гюмри, есть у нее еще одна дочка по имени Аравик. Нам трудно говорить. Спасибо. Дорогие друзья, поверьте, ваше горе – это и наше горе. Тут трудно какие-то слова высказать, сочувствие. Мы вас отлично понимаем. Одна просьба – крепитесь, примите наши соболезнования, всеобщие соболезнования. И главное – продолжайте жить. Жизнь прекрасна. Продолжайте жить ради наших детей. Եվիրոք ժողովուրդները տարբեր են, բայց վիշտը մեկը։ Եվ արդեն դու էլ ասացիր, ձեր վիշտը մեր վիշտն է, սիրելի բարեկամներ, բարերն էլ իհարկե անզոր են սփոփելու ձեզ, և ինչպես Կարենը շեշտեց և բոլորս ենք միասին, այդպես կոչանում տոկուն եղեք։ Մենք միշտ ձեզ հետ ենք, և թող այդ նկարը այսուհետև միայն գարուն ու արեր բերի բոլորիս զավակներին, աշխարի բոլոր երեխաներին, և
մեր մեջ, մեծերիս մեջ, այնքան սեր ու բարություն լինի, այնքան լույս լինի, որ կարողանանք դիմակայել, որ կարողանանք ցրել խավարը։ Պուչինի, Լաուրետայի Արիան, Ջանի Սկիկի օպերայից, կատարում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մարինե Դևինյանը, Դևինյանը ներողություն։ Дорогие друзья, мы сегодня не раз говорили о том, что среди нас находится много друзей фестиваля, друзей Армении. И я с удовольствием хочу представить выдающегося пианиста, человека, который предан Армении, предан России, народного артиста России Левона Оганезова, который не в первый раз в Армении и всегда с огромным удовольствием приезжает сюда и выступает перед армянским зрителем. Хочу также представить известного джазмена, пианиста, человека, который тоже не раз
присутствовал на нашем фестивале лауреата международных конкурсов Сергея Манукяна. Спасибо вам, что вы с нами. Իսկայժմ սիրելի բարեկամներ, բեմարտակ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի զինվորական նվագախումբը, գեղարվեստական ղեկավար Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ գնդապետ Արմեն Պողոսյան, դիրիժոր նվագախմբի պետ հող գնդապետ Հայկ Գրիգորյան, Սիրելի բարեկամներ, ես չեմ կարող այս պահին չնշել նաև մի մարդու անուն, որը մեծ ավանդ ունի այս փառատոնի իրականացման։ Դա վերածնունդ փառատոնի նախագահ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի տնօրեն Կարինե Ավդալյանն է։ Շնորհակալություն Կարինե Ավդալյանին նույնպես։ Ցանկակին բարեկամներ, որքան էլ ծանր է, այնուամենայնիվ չկա մի գիշեր, որին չհաջորդի լուսաբացը։ Եվ մենք այսօր հավաքվել ենք զարթունքի ու վերածննդի շեփորը հնչեցնելու, թող այլևս երբեք ժամանակը դուրս չսահի իր շարժից և կանգուն մնա մեր փոքրիկ ու գեղեցիկ աշխարհը։ Թող միշտ գարուն լինի հնչի երաժշտությունը և լուսավորի աշխարհը։ Թող բողբոջեն մեր սրտերը սիրո տակ շնչից ու երաժշտության կենարար լնչուններից և թող ժպիր ծաղկի աշխարհի բոլոր տխուր մարդկանց դեմքերին։ Եվ ինչպես իմաստուն Մյունհաուզենն էր ասում, ժպտացեք, ժպտացեք բարեկամներ և հավատացեք, աշխարհը ձեր ժպիտներից ավելի բարի ու երջանիկ կդառնա։ Եվ բարի գալուստ վերածնունդ Հոբելյանական 10-րդ միջազգային մրցույթ փառատոն։ Հայաստան պոպուրի։
Спасибо.